Էդվարդ Կպոդո համար 13, Իլիա Գուլտյաև համար 33, Սվլիչը արդեն կա, հանդիպումը սկսվեց, Նարեկ Պետրոսյան համար 23, Վահագն Այվազյան համար 18 թիմի ավակն է, Սոլոմոն Իմե Ուդո համար երին միավորներ խլել բանանցից, ով շատ լավ ֆիզիկական վիճակում է գտնվում, վտանգավոր է, սխալվում է պաշտպանը և դրանից հետո նաև Գրիգոր Մելիքսեթյանը, քիչ մնաց գոլ բերեր սեփական դարպոտը, որից բարձրից դեպի առաջ անցնում են այս փոխանցումները, ևս մեկ հարված հետևեց, նորից Արամ Բարեղամյանն էր արվածային դիրքում, կարելի ասել գանձասեր կապանն է ընդունել բանանցի մարտահրավերը, որովհետև առաջին հայացքից միանգամից զառնելի էր, վտանգավոր գրոհ է ձեռնարկել գանձասեր կապանը, գոլ կլինի թե ոչ, այո, 1-0! Անգուլո Մոսկերան դառնում է գոլի հեղինակ. Խոսեցինք արձակվողական ֆուտբոլից, գանձասեր կապանը ինչպես էր ընդունել բանանցի մարտահրավերը, շատ ակտիվ գործեցին առջևի եզրում, պրեսինգի ժամանակ դաշտի տերերը խսխալվեց բանանցը հենակետային գոտում, ամեն ինչ միայնակ արեց Անգուլո Մոսկերան և շատ գրագետ, գնդակը ուղարկեց բանանցի դարպաս, լավ չի դասավորվում առայժմ մրցաշրջանը, վաց սկսեցին և այդպես էլ շարունակում են, հերվից հարված, անաջող հարված էր բանանցի կատարմակ ցուցադրի։ Առաջին հայացքից կարծես խաղում է ֆուտբոլ այս թիմը, առաջին հայացքից կարծես ամեն ինչ ճիշտ են անում, արձակվողները վտանգավոր է, 2-0, գերազանց խաղաց գանձասար կապանը, աննկատ խոսում էինք մենք, բայց տեսեք ինչ հետաքրքիր գրոհ ձեռնարկեցին, ոչ ոք բանացի ֆուտբոլիստերից չէր սպասում, որ Լուբամբ ու Մուսոնդան այսպես միայնակ կարող է շարժվել առաջ, որքան գեղեցիկ խաղաց Գևորգ Նռանյանը, նորից ենք տեսնում կրկնապատկերը, հրաշալի գործեցին գանձասար կապանի ֆուտբոլիստերը, սա մարզման նման ինչ-որ բան էր, երբ մրցակիցը սպասում է, թե պատխաղարկումը սպարին, ուրերի ավակը, ով հրաշալի արվածների է տիրապետում, արված դեպի դարպասը, խորավանք արված էր, ոչ ինչ ստացվեց, արդեն Աչիզրով է գրոց ձեռնարկել, գանձասար կապանը վտանգավոր է, Մուսոնդա արված, դարպասածողը փրկեց, Փյունիկին 0-1 հաշվով, Շիրակն էլ Արարատ Արմենիայի հետ դիմակայությունում ավելի ուժեղ գտնվեց և նվազագույն հաշվով հաղթեց 1-0 այդ խաղում, իսկ մեզ մոտ 2-0 առաջին խաղակեսից հետո գանձասար կապանի 24 համարին Բալդեին, բայց վերջո շրջվեց և նորից հետ փոխանցում կատարեց, այստեղ արդեն լավ դիրքում էր Արամ Բարեղամյանը, այդ զախեզրն է փորձում շատ Ֆայզուլինը ակտիվացնել, կամ ուղակի ընդարձակվողի գոտին, կարող է նման դիրքում խաղալ նաև, ինչու ոչ նաև հարձակման։ Սից կատարված փոխանցումը Սոլովյովը, երկրորդ խաղակեսը սկսել է պաշտպանությունում, հասցրեց չեզոքացնել, Մանասյանը ստանում է գնդակը, արված կլինի թե ոչ, 11 մետրանոց, կարծես ուշացրեց Միրան Մանասյանը, հարվածել, բայց չինիս էլ ստիպեց խաղթել կանոնները, նորից տեսնենք կրկնապատկերը, այո խաղթում կար, ունքը տպած, փոխանցեն Ալեքսին, իմա Ալեքսը գնդակի մոտ է, արված 3-0, սա արդեն մեծ անակնկալ է, 3-0 առաջատարներից մեկը բարձրագույն խմբի առաջնության պարտվում է 0-3 հաշվով, իսկ գանձասար կապանը անհաջող շրջանից հետո, ես նույնիսկ կասեի Գևորգ Նռանյանը, Աբդուլլահին, Աբդուլլահին կարելի արվածել, այդպես էլ անում է, բայց թույլ էր արվածը, դուրս Տերտերյանը հեռացրեց, Վահագն Այվազյան հեռվից արված, գերազանց արված էր, սա Վահագն Այվազյանի ոչն է, կանգնած Անգլո, Մանասյան, դուրս է գալիս Մանասյանը, մեն մենակ հարվացել է պետք, 4-0 կլինի ոչ, մեր բանանցի դարպասապան, մեր հավաքականի դարպասապան, շատ գրագետ խաղաց, վերջումս
Ոդոյ հրաշալի էր ամեն ինչ անում։ Փոխանցում է կատարում դեպի Բարեղամյանը, վերջինս էլ շարունակում է գրող դեպի աչ։ Փոխանցում կհետևի այս եզրից, թե ոչ։ Գերազանց էր արված, սա արդեն սեյվ էր։ Սոնա արդեն հակառակ եզրից անկյունային է իրացնում։ Կվերադարձնի իր խաղային վտանգավոր գրոհ էր, արդեն 4-րդ գնդակը կարող էր հայտնվել դարպասում։ Հիմա կավարտվի։ Իսկ տեսնում ենք Մուսոնդան ինչպես արվացային դիրք դուրս բերեց Միրան Մանասյանին։ Եվ վերջ, սուլում է Արթուր Սաֆարյանը, 3-0 գանձասար կապանը վերջապես հաղթում է։